Երևանի Ազատության հրապարակում կայացել է վարչապետ Փաշինյանի հրաժարականի պահանջով հերթական հանրահավաքը։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը հայտարարել է, որ Եռակողմ համաձայնագրի որոշ կետեր հնարավոր է փոխել։ Մենք այստեղ հավաքվել ենք, որպեսզի իշխանությունից հեռացնենք Նիկոլ Փաշինյանին, քանի դեռ կա այդ փաստաթուղթը, որը որևէ կերպ չի ապահովում հայ ժողովրդի անվտանգությունը, ասել է Բագրատյանը և վստահեցրել, որ եղել է նախորոք մտածված դավաճանություն։ Հերիքեր, որ մենք ասենք, կապիտուլյացիա է եղել, դավաճանից գնա վերջ, բայց այդ քիչ է ժողովուրդ, մենակ գնալը քիչ է, և մենք տեսնեք ինչու։ Մեր պատմության մեջ մենք ղեկավար չենք ունեցել, որ երկրի 25%-ը հանձնի ու գնալ։ Նախկին վարչապետը ասել է, որ պատերազմի այսպիսի արդյունքը նաև ժամանակին գեներալներին նեղելն էր։ Կրված զինվորական վերնախավին, կրված հին տղաներին, քաղաքական գործիչներին, որոնք 90-ականներին հաղթել էին, սկսեցին նեղել, ձերբակալել, հիշեցրել է նա։ Ըստ Բագրատյանի, մեր զինվորների 82%-ը մահացել է բեկորներից, նրանց մեծ մասը թուրք չի տեսել, մինչդեռ Փաշինյանը մեղադրում է, որ մենք դասալիք ենք, լավ չենք կռվում։ Ազգային ժողովի նախկին փոխնախագահ Արփինե Հովանեսյանը հայտարարել է, որ հարթակում հավաքվածներից որևէ մեկը իշխանություն չի ցանկանում։ Այս փաստաթղթով ամեն ինչ սկսվում է, բայց չի ավարտվում։ Այս փաստաթղթը ենթադրում է նոր փաստաթղթեր, այդ փաստաթղթի ամեն կետի տակ կա ռումբ Հայաստանի պետականության տակ։ Շատ կարևոր է, որ նոր բանակցողը ով է լինի, լինի հավասարակշիռ, հայտարարել է Արփինե Հովանեսյանը։ Հենց հանրահավաքի ժամանակ ԲՀԿ-ական մի շարք պատգամավորներ ՀԿՑ-ից ծանոթագրեր են ստացել։ Արթուր Վանեցյանին նույնպես ՀԿՑ-ն կանչել, Գագիկ Ծառուկյանին՝ ԱԱՑ։ Անցած գիշեր տարբեր ժամերին դատարանները մերժել էին ընդդիմադիր գործիչներին կալանավորելու հատուկ քնչական ծառայության միջնորդությունները։ Ազատ էին արձակվել ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, հանրապետական Էդուարդ Չարմազանովը, դաշնակցականներ Իշխան Սաղաթելյանն ու Գեղամ Մանուկյանը, հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանը և մյուսները։ Վաղը ժամը 18-ին Ազատության հրապարակում կլինի մոմավառություն ի հիշատակ հայրենիքի համար նահատակված զինվորների, իսկ հաջորդ օրը կրկին հանրահավաք։ Արցախի պաշտպանության բանակը հրապարակել է հայրենիքի պաշտպանության համար մղվող մարտերում նահատակված 37 զինծառայողի, ավելի ուշ ևս 44 զինծառայողի անուններ, պաշտոնական տվյալով նրանց թիվը հասել է 1378-ի։Այսօր համաձայն նախապես ձեռք բերված պայմանավորվածության մեկնարկել է զոհվածների մարմինների փոխանակման գործընթացը, այս մասին գրել է Արայիկ Հարությունյանը։ Փոխանակումը իրականացվում է Ռուսաստանի խաղաղապահ առաքելության համակարգմամբ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և Արցախի հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության մասնակցությամբ։ Ոստիկանությունը հրապարակել է պատերազմին համակարգի մասնակցության վիճակագրությունը, ռազմական գործողություններին մասնակցել է ոստիկանության զորքերի շուրջ 3000 զինծառայող, ծանր մարտերում զոհվել է 28 ոստիկան, վիրավորվել 150-ը, անհետ կորել 43-ը։ Արցախի Քաշաթաղի շրջանը լքելուց առաջ մարդիկ իրենց ձեռքով քանդում, ավերում, հրկիզում են իրենց տունը։ Քարվաճարցիները 48 ժամից էլ պակաս ունեն իրենց տները լքելու համար, քանի որ այդ տարածքները պետք է Ադրբեջանին հանձնվեն մինչև նոյեմբերի 15-ը։ Շատ արցախցիներ գնում են դադիվանքին հրաժեշտ տալու։
Ադրբեջանը խնդրել է Ռուսաստանի խաղաղապահներին իրենց համար միջանցք ապահովել դեպի Շուշի, հայտնում է War Gonzo Telegram-ալիքը, վկայակոչելով Դաշնության Պաշտպանության Նախարարությունում իր աղբյուրները։ Ադրբեջանցիները փաստացի չեն վերահսկում ոչ մի մուտք դեպի քաղաք։ Միակ հնարավոր երթուղին հատուկ ջոկատայիններինն է, Հադրութից այն նույն դժոխային կիրճով։ Սակայն այնտեղ նույնիսկ հողային ճանապարհ չկա, թրթուրավոր տեխնիկայի թողած անվազիդից բացի, որը Ադրբեջանը հիմա է մցնում Շուշի։ Վերահսկողությունը քաղաքի վրա դեռ նոմինալ է մնում, նշում է War Gonzo-ն և ավելացնում. Ռուսաստանը չի նախատեսում համաձայնագրով չնախատեսված լրացուցիչ տրանսպորտային միջանցքներ տրամադրել ադրբեջանական կողմին։ Նիկոլ Փաշինյանի հետ հեռախոսազրույցում Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պատրաստակամություն է հայտնել օգնել հասնելու Արցախի իրավիճակի երկարաժամկետ և հակամարտության գոտու բոլոր կողմերի համար արդարացի կարգավորմանը։ Մակրոնը նաև հիշեցրել է Հայաստանի և նրա ժողովրդի հետ իր բարեկամության մասին։ Իմ քայլի պատգամավոր Վարդան Աթաբեկյանը դուրս է գալիս խմբակցությունից, համակարծիք չլինելով թիմի դիրքորոշման հետ։ Նա նշել է, որ ինչպես ժողովուրդ, այնպես էլ ինքը մամուլից է տեղեկացել ստորագրված հայտարարության մասին։ Համակարծիք չլինելով քաղաքական թիմի դիրքորոշման հետ դուրս եմ գալիս իմ քայլի խմբակցությունից և այսուհետև գործելու եմ որպես անկախ պատգամավոր, նշել է նա։ Այս հայտարարությունից հետո իմ քայլից Հակոբ Սիմիդյանն ու Հայկ Սարգսյանը ևս 8 անձ այցելել են Աթաբեկյանի բակնա, այդ հին տանը չի եղել։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարություն է տարածել, որտեղ ընդգծում է, որ իրեն մտահոգողը միայն մեկ բան է՝ խուսափել քաղաքացիական պատերազմից և ճգնաժամը հաղթահարել բացառապես սահմանադրական ճանապարհով։ Նկատի ունենալով իր գլխավորած հայազգային կոնգրեսը, նախկին նախագահը նշել է, որ իշխանության համար մղվող առկա պայքարում իրենք ոչ մասնակից, ոչ էլ կողմ են։ Առավել ցանկալի տարբերակը, իհարկե, այդ երկու կողմերի ողջախոհ փոխհամաձայնությունն է, նշել է նա։ Երեկուշ երեկոյան Լևոն Տեր-Պետրոսյանին այցելել Արցախի նախկին նախագահ Արկադի Ղուկասյանը, որն իր մտահոգություններն է հայտնել Արցախում տիրող իրավիճակի կապակցությամբ, միաժամանակ կոնկրետ առաջարկներ անելով Հայաստանի իշխանություններից ակնկալվող գործողությունների վերաբերյալ։ Լևոն Տեր-Պետրոսյանը, կարևորելով այդ առաջարկները, խորհուրդ է տվել անմիջապես դիմել վարչապետ Փաշինյանին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը առանցքային դերակատարում է ունեցել Լեռնային Ղարաբաղում հակամարտության լուծման հարցում։ Հայտարարության ստորագրմանը նախորդել է լարված բազմորյա աշխատանքը, տեղեկացրել է Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Նա նստած էր հեռախոսների վրա, զրույցներ էր վարում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի և Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ «Դա մեկ օր չի տևել», հավելել է Պեսկովը։ Պեսկովը հայտնել է նաև, որ Թուրքիան Ղարաբաղում ռազմական գործողությանը հավանություն տալու հետևողական դիրքորոշում է որդեգրել։ Այդ հարցում մեր դիրքորոշումները տարբերվում են, սակայն դա մեզ չի խանգարում շարունակել բոլոր ներառյալ ամենաբարձր մակարդակներում սերտ համագործակցությունը, ասել է նա։ Պեսկովը նշել է, որ այդ շփումների արդյունքում պայմանավորվածություն ձեռք բերվեց Ադրբեջանի տարածքում, որը Ղարաբաղի տարածք չի համարվում, թուրքերի հետ մոնիթորինգի կենտրոնի ստեղծման մասին։ Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի ոչ մի խաղաղապահ ստորաբաժանում չի լինի, հայտարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով Ռուսաստանը ոչ թե լքել է Հայաստանն ու հայերին, Ռուսաստանը նետել է իր բոլոր ուժերը այս իրավիճակի կարգավորման համար, նախ քաղաքական, ապա զինվորական։ Ռուս դիվանագետը խոսել է նաև Ղարաբաղում օտարերկրյա զինյալների թեմայով։ Զինյալները, որոնք տեղափոխվել են Ղարաբաղ, ցավոք չեն անհետացել և չեն գոլորշիացել։ Այդ հարցը կլուծվի, ասել է նա։ Ռուսաստանը շարունակում է խաղաղապահներ տեղափոխել Արցախ, ռազմատրանսպորտային ավիացիան Ուլյանովսկից ռուս խաղաղապահներով ևս 8 Il-76 ինքնաթիռ է ուղարկել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտի։ Ինքնաթիռներում գտնվում են բարձր անցանելիություն ունեցող բեռնատար մեքենաներ և նյութատեխնիկական ապահովության միջոցներ, նաև զինծառայողներ։ Մինչև այս պահը Ռուսաստանը ավելի քան 1100 խաղաղապահների է տեղակայել Լեռնային Ղարաբաղում, մեկնել է 73 ինքնաթիռ։ Միաժամանակ հայտնի է դարձել, որ Ռուսաստանի անվտանգության Դաշնային ծառայության սահմանապահ ծառայությունը Հայաստանում 5 լրացուցիչ սահմանային ուղեկ տեղակայել, երկուսը Հայաստանի և Նախիջևանի, ևս երկուսը Հայաստանի և Իրանի սահմանին։
Արցախի Զավթած տարածքում Ադրբեջանը սահմանել է պարետային ժամ, այն արդեն ուժի մեջ է մտել Շուշի քաղաքում եւ Հադրութում։ Այս մասին հայտարել է Ադրբեջանի ներքին գործերի նախարարությունը։ Ոստիկանությունը կիրականացնի հատուկ կառավարում յուրաքանչյուր շրջանում որպես ժամանակավոր հրամանատարություն։ Վարչապետի տիկին Աննա Հակոբյանը Facebook-յան իր էջում տեսանյութ է տեղադրել, որում ասում է, որ իրենց ջոկատով այս պահին շարունակում են պահել դիրքը, որը վստահված է իրենց։ Facebook-յան շատ օգտատերեր նկատել են, որ տիկին Աննան եղել է շպարված, մազերն էլ հարդարած, ինչը դիրքում հնարավոր չէ անել։ Հայաստանում կորոնավիրուսով վարակվելու 1703 նոր դեպք է գրանցվել, վարակվածների ընդհանուր թիվը հասել է 114383-ի։ Մեկ օրում կորոնավիրուսի հետևանքով մահացել է 39 վարակված, որոնցից 10-ի մահը վրա է հասել այլ հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը 2137 է։ Վերաքնիչ քրեական դատարան Ալեքսանդր Ազարյանի նախագահությամբ 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբորորդուն Նարեկ Սարգսյանին 25 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակելու որոշում է կայացրել։ Գումարը արդեն փոխանցված է եւ Նարեկ Սարգսյանը ազատության մեջ է։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է եւ հասել 495 դրամի, եվրոյի փոխարժեքը կազմել է 586, բրիտանական ֆունտինը 653, ռուսական ռուբլունը 6 դրամ 42 լումա։ Նոյեմբերի 14-ին Հայաստանում սպասվում է առանձնատեղումների եղանակ, օդի ջերմաստիճան նեապես չի փոխվի։ Երևանում ևս տեղումներ չեն լինի, մայրաքաղաքում այս գիշեր կլինի 1-ից 3, վաղը ցերեկը 13-ից 15 աստիճան տաքություն։